Տավթաշեն 4-րդ թաղամասի 21, 22, 23, 24, 25 շենքերի բնակիչները սեփական ուժերով ապամոնտաժման աշխատանքներ են իրականացնում։ Արդեն երկրորդ օրն է նրանք պայքարում են նոր սկսվող շինարարության դեմ, որը դժվար անցանելի է դարձնելու շենքերի ելումուտը։ Հենց հիմա, եթե իրանք կարողանան ապահովեն, որ երկու հրշեժ մեքենա մի սկորի պոմիշ կարանա մտնի հայատ արագի մեջ ու դուրս գա, թող սարքեն, մենք էլ իրանց կօգնենք։ Այս մի փոքր կանաչապատումն ա մնացել, որտեղ որ երեխաները խաղում են։ Բոլոր շենքերի այս կանաչապատումը վերցրել են, հիմա ուզում են այս արագնել վերցնել։ Բայց չի կարելի, չէ՞։ 25 տարի այս շենքում ենք ապրում, ոնց կարելի ա մեր ճանապարհը փակ ինքը։ Ասում եմ հելի գնացեք, ի՞նչ է դա քրքրում։ Այս հիմնա ես առել եմ ու վերջ։ Տարածքը Գագիկ Գևորքյանը ձեռք է բերել աճուրդով, պնդում է, որ ունի քաղաքապետի թույլտվությունը երկհարկանի կառույցի համար։ Մարդիկ չգիտես ինչի որոշել են, որ չէ, պետք է այս տարածքում ոչինչ չլինի։ Ես կարծում եմ առաջին հարկ հասարակական նշանակության երկրորդ հարկում էլ բնակելի։ Ունեմ շինթույլտվությունը, ունեմ նախագիծը, բոլոր, ամեն ինչ բացարձակ օրինականության սահմաններում։ Բնակիչները պատրաստվում են դիմել քաղաքապետին շինարարությունը կասեցնելու համար։ Գոնե վերանայեն, միգուցե պետքա ուրիշ տեղ տալ իրան, թողելի իր շինարարությունը կազմակերպի, բայց ոչ թե ժողովրդի հաշվի։ Հիմա եթե սրանք ասենք արեցի, մենք էլ ոնց ճանալը բարը փագենք, ուստի շարժվեք, սիրուն գնանք նախագահի նստավայր։ Կամ իք թող գնա, կամ էլ ես լակոտ դուկտ ինքս երկրից հերիք եղավ։